Հայաստան 24-ի զրուցակիցն է կենսաբանական գիտությունների դոկտոր Անդրանիկ Ղուլիջանյանը։ Պարոն Ղուլիջանյանի հետ այսօր խոսելու ենք Լոռվա և Տավուշի մարզերում Պոլիմետալ Արմենիա ընկերության երկրաբանական հետախուզական աշխատանքներ իրականացնելու իրենց ցանկության մասին։ Պարոն Ղուլիջանյան, այս պահին կա գրավոր ցանկություն, որ Պոլիմետալը հրաժարվել է այս երկու մարզերում, Լոռվա և Տավուշի մարզերում երկրաբանական հետախուզական աշխատանքների իր ծրագրից։ Շնորհակալություն, նախ ես կուզեի ներկայացնեմ այդ ընդգրկման տարածքը, որովհետև բոլորին հետաքրքիր է, մեր մոտ ուրեմն կա այդ մտավոր այդ քարտեզը, որը ընդգրկում է հիմնականում ուրեմն Նոյմբիանի վարշական և նախկին Թումանյանի վարշական տարածքները, ընդ որում հիմնականում ընդգրկում են անտառային տարածքները։ Ուղղակի մեր ունեցած այն տվյալները, որ մեր մոտ է, մենք կարողացել ենք ուրեմն քարտեզագրել այդ տարածքները, որոնց արդյունքում շուրջ 5700 հեկտար անտառային հողեր Նոյմբիանի անտարտեսյան տարածքից է ընդգրկում, շուրջ 7700 հեկտար լալվարի, ընդհանուր անտառային տարածքներ ամբողջը 13600 հեկտար մոտորապես անտառային տարածքներ, այդ երկրահետախուզական աշխատանքների ամբողջ այդ տարածքում պետք է իրականացվեր։ Ու արդեն իսկ նրանք պետք է այդ աշխատանքների իրականացման համբարանցնեին ուրեմն համապատասխան ընթացակարգով, որը դա շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձաքննություն է, որը հիմնականում երկու փուլից է բաղկացած, ուրեմն նախնական գնահատման փուլն է և հիմնական գնահատման և փորձաքննության փուլն է։ Հիմնական գնահատման փուլում նրանք ինչպես ընդունված է, սա ծանոցում պետք է իրականացվեր և քննարկում ներկայացնում ուրեմն համայնքի, ուրեմն ազգաբնակչության, այսինքն շահառու ազդագիր համայնքների ներկայացնելի, որը նախատեսված էր անցկացնել նոյեմբերյան քաղաքում։ Երևի արդեն գիտեք, որ ինչ արձագանքներ, երևի շատերը չէին սպասում, բայց անկեղծ, քանի որ ես ինքս հենց տեղից եմ և երկար ժամանակ աշխատել եմ շփվելով մարդկանց հետ, ես սպասում եմ այդ արդյունքներից և հիմնավորը մնա էր, որ նոյեմբերյանում բազմամետաղային ուրեմն այդ հանքավայրեր խորհրդային տարիներին մեզ չեմ հիշում, որ շահագործվի, բայց ցարական ուրեմն այն Ռուսաստանի հետ, երբ մենք նրանց կազում էինք, այնտեղ եղել նման ուրեմն հանքավայրի շահագործում, իսկ Նոյմբերյանում միայն դա քարհանքներ և այլ նման տիպի հանքավայրեր, մարդկանց համար դա խորթ էր, միևնույն ժամանակ ես պետք է ասեմ, որ Նոյմբերյանի բնաշխարը շատ գեղեցիկ է, մարդիկ շատ են կապված բնության հետ։ Եվ այնպեսի տարածքներ էր ընդգրկում այդ ուրեմն ուսումնասիրության տարածքները, որ բնականաբար մարդիկ պետք է դուրս գային և հետաքրքիր էր, ավելի շատ երիտասարդներն էին դուրս գալիս, որովհետև այդ տարածքներում եթե քարտեզը հնարավոր է ցույց տալ, ես երկու խոսք երևում եք քարտեզները։ Ուրեմն ընդհանուր 18,000 մոտորապես հեկտար ընդհանուր տարածքի վրա, նոյեմբերյան այդ 7-ի մոտ 6,000 հեկտար անտառային տարածքներ ունի, ընդ որում այդ տարածքներում է շրջակա ոչամիջական շուրջ տարածքից մոտ 900 մետր ուղի գծով Զիկատար պետական արգելավայրն է գտնվում, որը նաև ունի ուսումնական կենտրոն և արդեն լայն գործունեություն է ծավալում, Թեղուտի, գրեթե հարյուրամյա Թեղուտի ուրեմն այդ ուրեմն հանքավայրն է այնտեղ շահագործում և տարածքում է գտնվում նաև Սրբազար կամ Կանաց սարը, այդ գեղեցիկ մեր սարը, որը մարդիկ սար են ասում Սրբասար, որը 1890 մետր մոտորապես ծովի մակարդակից բարձրություն ունի, Կանաչով և շրջակա անտառներով, անաղարտ մաքուր անտառներով ծածկված այդ բարձրություն, այդ տարածքում նաև սրբավայր է, մարդիկ գրեթե այնտեղ հաճախակ են լինում և հարգում են նախնիների, նաև գերեզմաններ այնտեղ վերջի մեր ուսումնասիրությամբ նույնիսկ պատկերված է
Այսինքն այդ ամբողջ տարածքները նաև ռեկրեացիոն նշանակություն ունեցող տարածքներ են, ընդ որում բնապահպանական բարձրաժեք անտառներ։ Իհարկե Հայաստանի անտառները գրեթե բոլորը բնապահպանական բարձրաժեք անտառներ են իրենց հետև սակավությամբ, բայց այդ տարածքը նաև ընդգրկված է վերջին շրջանում, երբ իրականացնում ենք առանձնացնում ենք Հայաստանում, սահմանազատում ենք առավել բնապահպանական բարձրաժեք անտառներ, այդ տարածքների մի մասը ընդգրկված է և շուտով կներկայացի և կառավարության կողմից կհաստատվի, որ այնտեղ հատուկ պետք է ռեժիմներ իրականացվեն։ Այս ամբողջ տարածքի մասին ինֆորմացիան տեղեկատվությունը տալուց հետո ես ասեմ, որ բավականին բուռն արձագանք կտավ և արդեն հազարավոր ուրեմն այդ արդեն այդ գործողության վերաբերյալ պիսի արձագանք, որի պայմաններում երևի բնական էր, որ Պոլիմետալը հարկ չհամարեց իր նախնական ծանոցումը և քննարկումները համայնքի բնակիչների հետ իրականացնի։ Երկու ուրեմն համայնքների, նոյեմբերյան և կողբ համայնքների բնակիչների կողմից այդ տարածքները շատ երկար դեռևս տարիներ շարունակ օգտագործում են պտուղ հատապտուղների հավաքման համար և իրենց գոյատևման համար, բավականին սոցիալ-տեսական տեսանկյունից նպաստավոր և օգուտներ են տալիս ազգաբնակչությանը։ Պարոն Խուլիջանյան, տեսեք, բայց տեսակետը շրջանառվում նաև, որ սա Պոլիմետալի կողմից ժամանակավոր մանյովր է և ընկերությունը և ընկերության և իշխանությունների կողմից և ապրիլյան ներքաղաքական իրադարձություններից հետո արդեն հնարավոր է Պոլիմետալը վերսկսի իր գործունեությունը, իր աշխատանքները։ Դուք սա հավանական համարում եք, թե ոչ։ Ես երևի արդեն նշեցի, որ ուրեմն շրջակա միջավայրի ուրեմն փորձակնության գնահատում շմակը և օրենքը կա և պետք է անցնի, առանց դրա բացառում է ցանկացած միջամտություն, առանց դրա բացառում է այդ ուրեմն կենտրոնը գտնվում է բնապահպանության նախարարության ներքո է տնում և իմ կարծիքով բավականին նաև նախարարությունը այդ ուղղությամբ ուրեմն հաստատակամ կլինի և առանց լսումների նման բան ընդհանրապես չի եղել, եթե այլ տարածքներում եղել է, բնականաբար մարդկանց հետ միգուցե ընդհանուր լեզու են գտել, համայնքների հետ խոստումներ են տվել, աշխատատեղեր են բացելու այլ ուրիշական կարիքներով, բայց իմանալով նաև նոյեմբերյանցի հոգեբանությունը, ես բացառում եմ, որ նոյեմբերյանցիները կգնան այդ քայլին, որտեղ լավ են հասկանում, ինչ կտա ուրեմն այդ ախտոտումը բնության, այդ բազմամետաղների և ինչ է ներկայումս տալիս այդ անտառները իրենց։ Ընդհուպ նաև այդ տարածքները ուրեմն հաշվի առնելով, որ Հայաստանում ուրեմն զբոսաշրջությունը գերակա խնդիր է և դրա մեջ նաև էկոտուրիզմի ուրեմն զարգացման հեռանկարները, այդ տարածքները շատ հետաքրքիր են այդ ուրեմն ճյուղի զարգացման համար և ինչքան ես արդեն տեղեկացված եմ, ուրեմն հետաքրքրություններ կա այդ տարածքների օգտագործման որպես զբոսաշրջության հիմնական կենտրոններ, իմ կարծիքով լուրջ ուրեմն անելիքներ է սպասում այդ ուղղությամբ, իսկ այդ պարագայում եթե նման բան թեկուզ փոքր ծավալներում էլ այնտեղ նախատեսվի, իմ կարծիքով թե աննարին կլինի այդ տարածքներում նման ուրեմն միջոցառումը իրականացումը։ Մամուլում նաև հրապարակումներ եղան, որ Պոլիմետալը անմիջական կապ ունի Թեղուտի հանքավայրի սեփականատերերի հետ, որքանով է սա մոտ իրականության, այս առումով որևէ տեղեկատվություն ունեք, տիրապետում եք։ Ես նույնպես մամուլից եմ այդ տեղեկատվությունը ինձ հասանելի դարձել, բայց դուք ես քարտեզում նայում եք, որ սա կարծես թե Թեղուտի անմիջական շարունակությունն է, Թեղուտ այնտեղ ժամանակավորապես փակվել է ըստ տեղեկատվության նոր տեխնոլոգիաների կամ լուծումներ գտնելու ուրեմն հանգամանքներից ելնելով, ես չեմ կարող հստակ ասել, բայց բոլոր դեպքերում Թեղուտի փորձը մեզ համար կարծես թե մեզ համար լավ օրինակ չի։ Պարոն Խուլիջանյան, դուք քիչ առաջ խոսեցիք բնակչության տրամադրության մասին, որ իրենք թույլ չեն տա, որ հանքը շահագործվի, բայց մեդիայում նաև շրջանառում են անընդհատ այն փաստը, որ ինչ պատ կլինի, որ գործազրկության բարձր մակարդակ ունեցող մարզում աշխատատեղեր ստեղծվեն, արդյոք բնակիչները կկարողանան հավասարակշռել, հա, մի կշերքին մի նժարին կդրվի աշխատանք ունենալու, գուցե հեռանկարը հավանականությունը մյուսում առողջության հետ կապված խնդիրներ, որոնք առաջանան, հանքերի շահագործումը կարող հավասարակշռել և ճիշտ ընտրություն կատարել։ Իմ կարծիքով արդեն իսկ
այն ուրեմն արձագանքից, որ արդեն հենց առաջին օրերին արդեն մեկ տեսանք, այդ խնդիրը լուծումը կստանա, հատկապես որ երիտասարդությունն էր հիմնական դերակատարը այդտեղ, եւ բայց այդ խնդիրը ավելի շատ, տեսեք, նման տարածքներում, եթե թեղոտում մի փոքր այդ հատվածի համար է, դա ավելի մեծ անտարային տարածքներն ուսումնասիրման կենտրոնում, չեմ կարող ասել ինչքան քանի հեկտարներ կընդգրկվեն, եթե հանկարծ այդ հաջողությունն ունենային, բայց այս անտառներն արդեն իսկ ուրեմն մեր եւ նոյեմբերյանի հենց ազգաբնակչության նաեւ հրակից կողպի համար շատ մեծ նշանակություն ունեն, եւ մարդիկ այնինչ որ հիմա օգտվում են նրանից եւ փորձում են նաեւ օգտվել, ես ինքնակատարում նաեւ շատ կարեւոր այսօր անտառի էկո համակարգային ծառայությունները գնահատում են, բավականին մեծ պոտենցիալ ունեն մեր անտառները, եւ մարդիկ արդեն իսկ օգտվում են, եւ իրենց ընտանիքները որոշ չափով նաեւ նրանք այդ անտառների հաշվին են պահում, հետո այնտեղ մարդիկ են բնակվում այնտեղ, հետո այդ տարածքում ունենք կարմիր գրքային տեսակներ, ունենք բարձրաժեք անտառներ, ունենք այդքան անտառներում ուսումնասիրություններ կատարել, այնքան եթե նույնիսկ կատարել են, եթե նույնիսկ կատարել, ինձ թվում է դա անարդյունք է, որովհետև ես անձամբ ես չեմ պատկերացնում նման այլ լուծում։ Այսինքն պոլիմետալը պետք է սպասի, որ եթե վերադառնա, կհանդիպի մարդկանց դիմադրությանը։ Դիմադրությունը անպայման կլինի, եւ ես քանի անտարի մասին ասեմ, կարծես ես կուզեմ, որ հենց վաղն էլ, ուրեմն ՄԱԿ-ի, ուրեմն առաջարկությամբ 1971 թվականին անտարի պահպանության միջազգային օրն է վաղը, եւ կարծես զուգադիպում է, իսկ մեր անտարը բավականին ուրեմն մեծ նշանակություն ունի եւ կլիմայակարգավորիչ եւ ածխածնի կուտակում, այսինքն այնինչ մարդու առողջության համար կարևոր է, այդ անտառը նպաստում է։ Մեր անտառները ճիշտ է շատ, ուրեմն սակավ անտառ երկրների շարքին ենք դասվում, ընդամենը 12% կամ 330,000 հեկտար, շատ փոքր է, եթե հաշվի առնենք, որ աշխարհում անտառների, երկրագնդի անտառների ընդհանուր թիվը 4 միլիարդ հեկտարից մոտորապես, կամ դրա փոխարեն նաև շուրջ 560 միլիոն խոնարհ մետր անտառի պաշար կա, այն դեպքում որ Հայաստանում ընդամենը մեկ շնչին ընկնում է 0.1 հեկտար անտառ, 10-12 խոնարհ մետր բնապայթ, այն դեպքում որ աշխարհում այդ գոնե միջին ցուցանիշը 0.6 հեկտար անտառ կամ 80 հեկտար պաշար, այսինքն մենք շատ քիչ անտառ ունենք, եւ յուրաքանչյուր մեր անտառային հատվածի կորուստ մեզ համար մեծ նշանակություն ունի։ Եթե օրինակ աշխարհում ընդունված է այդ տարբեր հաշվարկներով, որ 100 հեկտար, իմոտ 16 միլիոն հեկտար անտառ յուրաքանչյուր տարի կորչում երկրագնդի երեսից, այդքան 16 միլիոն, մեզ համար եթե նույնիսկ 1 հեկտարն էլ ուրեմն անհետանում է, արդեն դա մեզ համար մեծ խնդիր է։ Եվ այսօր, երբ հայ անտառի խնդիրներն է անտառային, Հայաստանի անտառների խնդիրը, կարծես թե ավելի ուրեմն առաջին պլան է մղվում, դա այդ պարագայում, եթե մենք արդեն խոսում ենք պոլիմետալի կողմից ներկայացված այդ շուրջ 13,000 հեկտար անտառային տարածքների ուսումնասիրության մասին, դրանք բոլորովին այլ նույն բան չեն տեղավորվում եւ անընդունելի են։ Համենդպս նոյեմբերյանցիները, ելնելով նաեւ ես այդ տարածքից, գտնում եմ, որ չեն գնա այդ բանին, իսկ առանց իրենց ցանկությամբ չեն էլ համոզվի, իմ կարծիքով, որ նման առաջարկությունը կմերժվի անպայման։ Բարի, շնորհակալություն։